Ողջունում ենք մեր շատ սիրելի հեռուստատիտողներին, անկախ նրանից գտնվեք Լոռիում, Երևանում, Կապանում, որտեղ որ լինեք, կամ գուցե YouTube-յան մեր հարթակում եք հետևում մեզ արտասահմանում, բոլորիդ շատ անկեղծորեն եւ ուրախությամբ ուզում ենք ողջունել եւ բարի օր մաղթել եւ թող որ այսօր լինի արտասովոր, որովհետեւ մեր այսօրվա թեման հենց արտասովորին եւ մոգականությանն է վերաբերվում, թող որ այսօրը որոշակիորեն մի հրաշքով, մի հնարքով տարբերվի մնացած բոլոր օրերից։ Այո, բարելույս ենք ասում մեր շատ սիրելի հեռուստատիտողներին եւ շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար։ Եթերում բաց սենյակն է, մնացեք մեզ հետ, հետաքրքիր նյութերը ձեզ են սպասում։ Եվ ինչպես նշեցի, մոգության մասին պետք է խոսենք, այս դեպքում առաջին բաժնում բեմական մոգության մասի, որովհետև կան մոգություններ, որ տարբերվում են իրենց տեսակով, կա օրինակ պարանորմալ կամ ծիսական մոգություն, կոնկրետ կատարողական արվեստի տեսակ է բեմական մոգությունը, որի ժամանակ զվարճացնում են հանդիսատեսին աննարին թվացող կամ գերբնական հմտությունների միջոցով, բնական միջոցներով իհարկե։ Այս հմտությունները կոչվում են մոգական հնարքներ, էֆեկտներ կամ իլյուզիաներ։ Մասնագետ, ով նման իլյուզիաներ է կատարում, կոչվում է բեմական աճպարար կամ իլյուզիոնիստ։ Որոշ կատարողներ կարող են նաև կոչվել իրենց կողմից ներկայացվող մոգության էֆեկտների տեսակը արտահայտող բառերով, ենթադրենք աճպարար, ձեռնացու, հիպնոտիզոր, մենտալիստ եւ այլն։ Այո, հիպնոտիզոր։ Ահա, եւ շատ հետաքրքիր է, ինձ թվում է, որպեսզի մենք անդրադառնանք նաեւ պատմությանը, թե որտեղից է առաջացել մոգությունը եւ հենց բառը։ Մոգությունը բառը ծագում է հունարեն մագիա բառից։ Հին ժամանակներում հույները եւ պարսիկները անընդհատ պատերազմական իրավիճակներում են գտնվել եւ պարսիկ քահանաները փորձել են ծիսակատարություններ կատարել մարդկանց դեպի իրենց քաշելու համար եւ սկզբում այդ ծիսակատարությունները կոչվում են մագեիա, այնուհետեւ մագիա, որը ի վերջո նշանակում է որևէ օտար, ոչ ուղղափառական կամ անօրինական ծիսական գործողություն։ Հատկապես իր զարգացման փուլին է հասել 18-րդ դարում մոգությունը, եւ պետք է նաեւ այսպիսի մի փաստ նշենք, որ հին ժամանակներում կրոնական ղեկավարները կամ քաղաքական ղեկավարները մոգության շնորհիվ փորձում էին դեպի իրենց քաշել, դեպի եկեղեցին քաշել հասարակությանը, եւ իբր դրանք հրաշքներ էին ցույց էին տալիս, որ իբր հրաշքներ է տեղի ունենում, այնուհետեւ 18-րդ դարում զարգացավ մոգությունը։ Սոցիալ իվանասոցիալը խառնուեցին իրար։ Այո, խառնուեցին իրար եւ այդտեղ հայտնվեց մոգությունը, որը 18-րդ դարում հասավ զարգացման իր գագաթնակետին, կարելի է ասել, եւ շարունակվեց, ու այնպիսի հայտնի իլյուզիոնիստներ մոգեր հայտնվեցին մեր կյանքում, որոնց մասին որ մենք խոսենք մեր հետագա նյութերի ժամանակ։ Անշուշտ իսկ դուք անպայման մնում եք մեզ հետ։ Հիմա տեսնենք մեր ռեժիսորը ինչ աշխարհություն կանի, որպեսզի գեղեցիկ տեսալովակ հայտնվի ձեր էկրանին, իսկ որից հետո կվերադառնանք։ Բարելույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր այն մեր հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է։ Այստեղից այսօր ձեզ բարձր տրամադրություն են փորձում փոխանցել Էդգարը եւ Արփինեն, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Եվ մենք պետք է շարունակենք մոգության հետ կապված թեմաները, այժմ պետք է ժամանակակից ժամանցային մոգությանը անդրադառնանք, եւ դրա հիմնադիրներից է Ժան Էուջին Ռոբերտ Հուդինը, ով ժամագործ էր։ Նա 1845 թվականին Փարիզում բացում է թատրոն եւ այդ հնարքները տեղ փոխում է թատրոն։ Այսինքն, եթե իրենից առաջ այդ հնարքները տեղի էին ունենում բաց երկնքի տակ, առանց գումարի հավաքված մասայի համար, այժմ նա բացում է թատրոն եւ գումարով այդ հնարքները նոր ցույց է տալիս թատրոնում։ Նա մասնագիտության մեխանիկական ավտոմատներ պատրաստող էր եւ նրանք, այդ մեխանիկական ավտոմատները կենթանի տեսք ունեին, նրա աշակերտը փոխարում է այդ միջոցները եւ այնուհետեւ վաճառում այդ մեխանիկական պատկերները նրա հակառակորդներին Ջոն Հենրի Անդերսոնին եւ Ալեքսանդր Հերմանին։ Եվ այսպիսով Ջոն Հենրի Անդերսոնը միևնույն գործողություններ կատարում, ինչ որ Հուդինը, սակայն Լոնդոնում։ 1840 թվականին նա բաց արեց նոր շարային թատրոնը, որտեղ ելույթ էր ունենում որպես Հյուսիսի լավագույն հրաշագործը։ Նրա հաջողությունը կայանում էր իր շոուները գովազդելու մեջ, այսինքն նա շատ լավ գովազդ էր կարողանում ապահովել իր շոուների համար, եւ նրա Աննա առաջին մոգերից էր, որ աշխարհում հայտնի դարձավ, այնուհետեւ նա բացեց երկրորդ թատրոնը արդեն 45 թվականին Գլազգոյում։ Դարի վերջում մոգական մեծ շոուները սկսեցին ավելի հաճախ բեմադրվել թատրոններում։ Բրիտանացի Մասկելինեն եւ նրա գործընկերները միասին հիմնեցին նոր երրորդ թատրոնը, դա արդեն 1873 թվականին էր, Եգիպտական սրահ էր կոչվում այդ թատրոնը, եւ շոուներում ներառված էին տարբեր իլյուզիաներ, մոգական հնարքներ, եւ այսպիսով գործող անձը մարդն էր, ալիքաձև մազերով, բարձր գլխարկով, ուներ այծ մորուք եւ երկար ոչով պիջակ։
վիճակ էր հագնում։ Գիտես ինչի մասին մտածում արփիները, երևի թե նրանք կարելի է նաև համարել շոու բիզնեսի հիմնադիրներից մեկը, արդեն 17-րդ դարի կեսին մարդը կարողացել է իր արվեստը, այսինքն յուրաքանչյուր բան, որ հասարակության կողմից լայն ճանաչում է գտնում եւ պահանջարկ է գտնում, մարդիկ վերնացում գումարի եւ դանով փող են վաստակում։ Այո, մարդը կարողացել է հետաքրքիր գովազդել եւ կարողացել է իր շոուն բիզնեսի վերածել եւ գումար վաստակել։ Այո, կարելի է ասել նաեւ PR-ի ստեղծողներից է։ Կարող ենք նաեւ դրան վերագրել։ Տիպիկ Մոգեն նաև Ալեքսանդր Հերմանով ծնվել է 1844 թվականին եւ մահացել 1896 թվականին, ով նաև հայտնի է որպես Հերման Մեծ։ Նա ֆրանսիացի Մոգե սերում է Հերմանների ընտանիքից, որը Մոգերի առաջին ընտանիքն է։ Մոգը Հերի Հուդինի իր բեմական անունը վերցրել է Ռոբերտ Հուդինից, նա ստեղծել է բեմական մոգական հնարքների շարան։ Նա իրապես փորձարար է եւ իր մոտ մեթոդներում օրինակ կարողանում է կապանքները, կողպեքները բացել, նա կարող է ընդենք կոստյումի մեջից որը կապված էր, նա մեջից դուրս գալ եւ նման տարբեր հնարքներ կատարել։ Նա ունի շոու բիզնեսին բնորոշ լավ ըմբռնողություն, ինչպես նաեւ լավ կատարողական հմտություններ։ Պենսիլվանիայում նրա պատվին կա Հուդինի թանգարան։ Մոգական կրկեսը հիմնվել է Լոնդոնում նպաստելու բեմական մոգության արվեստին։ Լինելով ժամանցային ձև, մոգությունը հեշտորեն կարողացավ տեղափոխվել թատրական դաշտ եւ ինչպես նշեցի նաեւ արդեն թատրոններում էր ներկայացում բեմական տարբերակով եւ լայն հանդիսատեսի շրջանակներում մեծ գովեստեր արժանանում եւ պահանջարկի։ 20-րդ դարի հայտնի մոգերից են Օկիտոն, Դեվիդ Դևանտը, Հենրի Բլեքստոուն, Մեծը Հերի Բլեքստոունը կրտսերը, Հովարդ Ստերստոնը, Թեոդոր Անեմանը, Կարդինին, Ժոզեֆ Դունինգերը, այ լեզվի համար իսկական տանջանք եւ փորձություն է, Դայվերնոն, Ֆրեդ Կուլպիտը, Թոմի Վոնդերերը, Սիգֆրիդը եւ Ռոյը։ Եվ իհարկե նաեւ Դուկ Հենինգը։ Այո, իսկ արդեն 20-ի վերջ եւ 21-րդ դարի հայտնի մոգերից են Դեյվիդ Կոպերֆիլդը, որի մասին մենք այսօր խոսելու ենք։ Դեյվիդ Կոպերֆիլդը, Լանս Բուրթվոնը, Ջեյմս Ռանդին, Պեննը եւ Թելլերը, Դեյվիդ Բլեյնը, Քրիս Անգելը, Հանս Կլոկը, Դերեն Բրաունը եւ Դինամոն։ Կանանցից հայտնի են Օդելը եւ Դորոթի Դիտրիչը։ Բեմական մոգության սկզբունքներից շատ-շատերը հին են եւ հենց այն ժամանակներից ասվում է, որ շատ հնարքներ տեղի են ունենում ծխի եւ հայելիների միջոցով, սակայն մեր ժամանակներում հերկվել է այդ փաստը, քանի որ բեմական այդ տարբերակներում հայելիները եւ ծխը շատ չի օգտագործվում, սակայն այնուամենայնիվ մոգերը կատարում են շատ ավելի բարդ հնարքներ, քան այն ժամանակներում, եւ այսպիսով օրինակ հայտնի Պեպերի ոգին բեմադրության համար 19-րդ դարում հատուկ թատրոն է ստեղծվել, բացում է եղել հատուկ թատրոնի, այսինքն հետեւություն, որ այնպիսի հնարքներ են օգտագործվել, որ մնացյալ ոչ մի թատրոնում չէր կարող իրականացվել այդ հնարքը։ Եվ այսպիսով տվյալ ժամանակաշրջաններում, մեր ժամանակներում այդ էֆեկտների միջոցով մոգերը կարողանում են այնպիսի հնարքներ կատարել, ինչպիսին է օրինակ Թաջ Մահալի, Ազատության արձանի եւ այլ շատ մեծ օբյեկտների անհետացումը։ Եվ դու չես հասկանում, թե նրանք ինչպես են անում, անգամ մաթեմատիկոսները եւ ֆիզիկոսները չեն հասկանում, սակայն մարդիկ անում են։ Իհարկե նրանք բնական է, որ չեն կարող Թաջ Մահալը անհետացնել, պարզապես գուցե ինչ-որ մարդկանց ինչ-որ խապկանք իշնի նրանց աշխարհը։ Ինչ թվում է մարդկանց միջոցով է դա արվում, ոչ թե նա է անհետանում, այլ մարդկանց է թվում, որ ինչ-որ բան է կա։ Կամ հնարավոր է հենց մարդկանց կանգնեցնել միայնպեսի բեմի հարթակի վրա, որը հնարավոր լինի պատտել, նրանք պատվում են եւ տեսնում վայ գնաց, հեռացա։ Ահա, կամ մարդկանց ենթարկում են գիպնոսի եւ իրենց գործը կատարում են։ Չեկեստաբար ասել չար գործ։ Կանայք էլ կային, հետ չտարվել է բեմականությունը, հա։ Այո, շատ է հետաքրքրել, տեսնում ենք որ կանայք էլ կան։ Այո, բայց հետաքրքիրն այն է, որ ես փոքր ժամանակ իսկապես իմ քերին առաջին անգամ նման մի հնարք արեց։ Ես իհարկե դա ձեզ համար կկրկնեմ, շատ հետաքրքիր է, ես ապշել եմ մի այլ կարգի, ես ուղղակի ասենց զմայլված, ինչպես հիպնոսություն նույնպես դա ոչ մտում, հիպնոսացած նայում եի քերուս, եւ դա հասա, ես ձեզ համար կանեմ, հա, տեսնում եք, սա ահա իմ բիթն է, եւ այսպես, այսպես հրաստում եմ, հա, տեսնում ես։ Գեծես Էդգար։ Դեսու ես փաստորեն իմ մոտեր կարող ինչ-որ բան ստացել։ Չէ, բայց իսկապես հետաքրքիր է, եւ գաղտնիքը որն է։ Թե՞ չես ասի մոգական երթում տվել ես Էդգար։ Չեմ տվել, բայց ամեն դեպքում շատ դժվար է, եւ սա մեզ գումարի հետ է կապված, փող ես այսպես վաստակում եւ դժվար է իմ ասել։ Այո, գաղտնիքը չենք բացի հարգելի հեռուստադիտողներ, քանի որ իսկական մոգերը տալիս են մոգական երթում եւ հուսանք Էդգարը մի օր կդառնա իսկական մոգ եւ չի բացահայտի իր հնարքները։ Չէ, Էդգար։
հուսանք չեմ դառնա։ Եվ այսպես արգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք եւ մեր եթերում վարձահարդարական տեսահոլովակ։ Վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ եթե չեք կարող մեզ հետևել հեռուստացույցով, ապա մեզ հետևեք on-line տարբերակով fortunatv.am եւ YouTube-յան մեր էջում fortuna1tv։ Հիշեցնենք, որ այսօր ձեզ էինք ներկայացնում մոգության հետ կապված թեմաներ, անդրադարձել ենք պատմությանը, ակունքներին, թե որտեղից է եկել մոգությունը, այնուհետև շարժվել ենք առաջ եւ հիմա հասել ենք գաղտնիությանը, մոգության հետ կապված գաղտնիությանը։ Քիչ առաջ մեր նախորդ բաժնում Էդգար դու ցույց տվեցիր էֆեկտ, այո, հնար, եւ դու չբացահայտեցիր այդ գաղտնիքը, եւ դու ճիշտ արեցիր, քանի որ իսկական մոգերի եղբայրության, այո, դուրս կմնայիր կազմակերպությունից, միությունից, քանի որ իսկական մոգերը երբեք իրենց հնարքների մեթոդները չեն բացահայտում, հանդիսատեսի համար գաղտնիության համար գոյություն ունեն հետեւյալ պատճառները, այսինքն երկու հիմնական պատճառ գոյություն ունի, թե հատկապես ինչու մոգերը իրենց գաղտնիքները չեն բացահայտում, նախ առաջինը եւ ամեն կարևորը համարվում է, որ բացահայտումը միտում ունի սպանելու մոգության որպես արվեստ տեսակը, եւ եթե բացահայտվի, դա արդեն կվերածվի սովորական հանելուկային շոուի։ Եվ վիճակահարույց է, որ եթե հնարի գաղտնիքը բացահայտվի տվյալ անձին, ապա նա այլևս երբեք ամբողջությամբ չի հավատա այդ հնարքին եւ ուղղակի չի կարող մտնել տվյալ իրադրության մեջ։ Եվ սովորաբար այդ հնարքների բացահայտումը այնքան պարզ է լինում, պարզունակ, որ մարդիկ հիասթափվում են, որ իրենք այդքան պարզ բանը չեն կարողացել ընկալել եւ ընկել են շատ խոր մտածմունքների մեջ։ Այ առաջին պայմանը սա է, թե ինչու չի կարելի բացահայտել գաղտնիքը, եւ երկրորդը՝ գաղտնիությունը պահպանում է պրոֆեսիոնալ մոգի խորհրդավորությունը։ Այո, իսկապես, եթե մենք խոսում ենք մի մոգի մասին, նա մեզ համար մի քիչ սովորական մարդկանցից տարբերվում է, չէ՞։ Քիչ արտասովոր մարդու տպավորություն է թողնում, այո, այնպիսի տպավորություն է, որ նա երկրային չէ, մի փոքր երկնային բան կա նրա մեջ, եւ այսպիսով պրոֆեսիոնալ մոգերի կազմակերպության անդամագրվելուց պետք է մոգի երթում տալ, փաստորեն ոչ միայն բժիշկներն են տալիս երթում, այլ նաև մոգերն են տալիս երթում, երբեք չբացահայտելու մոգի գաղտնիքը սովորական մարդուն եւ այն մարդուն, որը դեռ չի դարձել մոգ, այսինքն հետեւություն, որ եթե դառնա մոգ, մոգին կարելի է բացահայտել գաղտնիքը, եւ երթումը հետեւյալն է. որպես մոգ երթվում եմ, երբեք չբացահայտել որևէ իլյուզիայի վերաբերյալ գաղտնիք ոչ մոգի, մինչեւ որ նա չերթվի պահել մոգի երթումը. խոստանում եմ, երբեք որևէ իլյուզիա չիրականացնել որևէ մեկի համար, ով մոգ չէ, քանի դեռ առաջինը չեմ ворցել դրա էֆեկտը եւ չեմ հասել կատարելության. երթվելով տվյալ անդամը համարվում է մոգ եւ պետք է իր խոստումը պահի մինչեւ մա, թե չէ, եթե չպահի, եթե չպահի, այս դեպքում մի քիչ ավելի լրջանում է փաստորեն, իսկապես այստեղ խիստ կանոններ են գործում, սիրելի հեռուստադիտողներ, փաստորեն գոյություն ունի մոգերի միջազգային եղբայրություն, եւ եթե դու բացահայտեցիր գաղտնիքը, այդ դեպքում դու դուրս ես մնում եղբայրությունից եւ քեզ այլևս ոչ մի գաղտնիք չեն վստահի, կամ այսպես ասած, դու կարծես հերծվածողի պես մեկն ես դառնում եւ ընկերություն չի անում, պարզապես հերոու են քեզ ընդունում։ Կարելի է ինչ-որ մեկին սովորեցնել, եթե այդ մեկը ցանկությունի ապագայում դառնալու մոգ եւ ուզում է իսկապես սովորել, այս դեպքում արդեն կարծես պատժի է ենթարկում, երբ որ մեր սովորեցնում եմ, որը մոգությունների գաղտնիքը հասանելի է հանրության գրքերի միջոցով, որտեղ պարզ բացահայտվում է, անգամ համացանցում կան բազմաթիվ տեսահոլովակներ, որտեղ բացահայտում են եւ ասում են շատ քիչ իրականում մոգություն կա, շատ հնարքներ կան, որոնք բացահայտված չեն, դասական հնարքներ, ասում են հիմնականում դա արդեն հասանելի է դարձել, իրականում ինչքան էլ նրանք ցանկանում են պահպանել, որովհետեւ իսկապես շատ բացահայտող եւ իրազեկող այդտեղ ինֆորմացիաներ կան եւ տեսահոլովակներ կան այդ մասին։ Երբեմն նոր իլյուզիան ստեղծում է հնի հիման վրա, որոշ մոգեր կարծում են, որ եթե իրենց իլյուզիայի գաղտնիքը բացահայտեն իրենց հանդիսատեսին, ապա շատ ավելի մեծ հեղինակություն կձեռք բերեն նրանց կողմից, քան մինչ այդ, երբ որ նրանք իրենց մոգության միջոցով էին այդ հեղինակությունը վայելում եւ կարծես հերոս են դառնում, որ ահա տեսեք, ես բացահայտեցի, եւ իհարկե նաեւ ասում են, որ շատ հաճախ հապկանք է նաեւ, եթե մոգությունը բացահայտող
տեսահոլովակ է, հաճախ ասում են դա ավելի խաբանքի մեջ գցող է եւ ավելի խճճող է, քան թե հենց իրականում բացահայտող է։ Այո, այսինքն իսկական ուղին թաքցնելու եւս մեկ տարբերակ է, սակայն քիչ առաջ նշեցիր, որ կան իլյուզիոնիստներ, մոգեր, որոնք բացահայտում են եւ հանրության սերն են ավելի շատ վայելում։ Իսկ ու նրանք այնպիսի հնարքներ են բացահայտում հանդիսատեսի առջեւ, որը արդեն տարածված է եւ այսպես թե այնպես, եթե իրենք էլ չասեին, միևնույնն է, մարդիկ միավորները վաստակում իշ հանդիսատեսին իրենով պահելու համար, իրեն պահելու համար։ Եվ այսպեսով հարգելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ։ Այժմ տեսնենք, սիրելի հեռուստադիտողներ, թե ինչ կառաջարկի մեր գործընկերուհի Անին։ Գնացինք։ Ողջույն։ Աճպարարություն, մոգություն, աճպարական հնարքներ։ Այս ամենը ասելիս իհարկե պատկերացնում ենք նախ եւ առաջ հանրահայտ Դեյվիդ Կոպերֆիլդին, բայց վերջինս էլ իր համար իր կուրքն է ունեցել, ում ձգտել է հասնել եւ նույնիսկ գերազանցել։ Խոսքը պատմության մեջ հայտնի աճպարար Գարի Գուդինի մասին է։ Աճպարար, ում համար գոյություն չեն ունեցել ոչ մի փակ դուր եւ ոչ մի չբացվող, չքանդվող ձեռնաշխտա ու կապեր։ 1899 թվականի հունվարի 5-ին Չիկագոյի Թերթեյզ 1-ը տպագրում է իր թղթակցի հաղորդագրությունը մի հետաքրքիր եւ անսովոր դեպքի մասին։ Փողոցում անծանոթ երիտասարդը մոտենալով ոստիկանին հայտարարում է, որ նրա գոտուց կախված ձեռնաշղթաները բոլորովին սարսափելի չեն իր համար։ Ոստիկանը առանց որևէ պատասխանի արժանացնելու վարպետորեն հագցնում է ձեռնաշղթաները երիտասարդի դաստակներին։ Վերջինը շրջում է եւ շատ արագորեն հանելով ձեռնաշղթաները վերադարձնում ոստիկանին։ Թղթակցին իր անունը հայտնած անծանոթը լինում է Գարի Գուդինին, մարդ ու դերևս չէին էլ ճանաչում։ Զմիայն Մարտին Բեյքի տնօրինած Օրփեոս վայրի դեմ աշխատանքի անցնելուց հետո Գուդինին դառնում է հանրաճանաչ։ Այս զարմանալի արտիստը ծնվել է 1874 թվականին Բուդապեշտում։ Նա Ռաբի Մայեր Մամոյել Վայսի 7-րդ զավակն էր։ Նրա իսկական անունն է Էրիխ Վայս։ Իր ծնվելուց 2 տարի անց ընտանիքը արտագաղթում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ էլ արտիստը իր համար հետագայում հորինում է Գարի Գուդինի կեղծանունը։ Գուդինին անհնար էր կապկպել։ Նա բացում էր ցանկացած ձեռնաշղթա եւ ոտնաշղթա, եթե նույնիսկ դրանք պատրաստված էին լինում ոստիկանների հատուկ պատվերով։ Նրան անհնար էր նույնիսկ զսպել զսպաշապիկով, նույնիսկ եթե նա կախված էր լինում օդի մեջ ոտքերից։ 1900 թվականի ապրիլի 11-ին օրենքի պահապանները պաշտոնապես գրավոր ընդունեցին իրենց պարտությունը Գուդինիի դեմ։ Կանզաս Սիթիում արտիստը կարողացավ ոչ միայն բացել իր ձեռքերը 5 զույգ ձեռնաշղթանից, այլ նաև դուրս գալ բանտախցից, որի դրան փականքը պատրաստողը արտոնագիր էր ստացել։ Արտիստի հաջողություններն այլևս նման էին մրիկի։ Անգլիայում նա մարտահրավերն է դեր թրջակավոր Սքոտլանդ Յարդին։ Նրան մանրազինին խուզարկեցին, շղթայեցին եւ նետեցին բրիքստոնյան բանտի խցերից մեկը։ 1 ժամ անց Գուդինին ամբողջովին ազատ հայտնվեց բանտի դարպասների մոտ։ Հոլանդիայում մերկ եւ շղթայակապ Գուդինին դրեցին Զամբյուղի մեջ, այնուհետեւ այդ Զամբյուղը ավելի մեծ Զամբյուղի մեջ, եւ երկրորդ Զամբյուղն էլ երրորդ ավելի մեծ Զամբյուղի մեջ, եւ այսպես 13 ավելի ու ավելի մեծ փակ Զամբյուղներ։ Ընդամենը 5 րոպեից Զամբյուղները ծածկող վարագույրի հետևից հայտնվեց Գուդինին, եւ ամենազարմանալին այն էր, որ Զամբյուղները փակ էին եւ անվնաս, իսկ ձեռնաշղթաները գտնվում էին ամենավերջին փոքր Զամբյուղի մեջ։ Իսկ ահա Գերմանիայում 10 րոպեի ընթացքում Գուդինին փախավ Բեռլինի Մոաբիտ բանտից։ Միշտ հերթի լուսանկարիչներն ու հետաքրքրասերները նրան սպասում էին գլխավոր մուտքի մոտ։ Գուդինին սեղմեց փողոցի հակառակ անկյունում կանգնած հերթապահող ոստիկանի ձեռքն ու հեռացավ։ Կարծես թե իսկապես այս աշխարհի երեսին չի եղել մի այնպիսի բանտ, որը կարողանա փակի տակ պահել Գուդինին։ Ռուսաստանում էլ վերջինս կարողացավ փախչել Բուտիրկայից եւ կալանավորներ տեղափոխող փակ վագոնից։ Պատմական ակնարկի եւ մոգության սիրահարները 2014 թվականին հիանալի նվեր ստացան գերմանացի կինոռեժիսոր Ուլի Էդերից։ Կինոսիրողների դատին հանձնվեց Գարի Գուդինի կյանքը պատմող Գուդինի անվանումը կրող ֆիլմը, երկու մասից բաղկացած։ Ֆիլմում պատմվում է իլյուզիոնիստի ամբողջ կյանքը, սկսած աղքատությունից մինչև հանրահայտ համաշխարհային ճանաչում։ Գլխավոր դերակատարումը Գուդինին կերպարանավորում է Օսկարակիր Էդրիան Բրոզին։ Հիանալի ֆիլմ հիանալի մարդու մասին։ Կհանդիպենք։ Чего вы боитесь больше всего? Утонуть? Высоты? Толпы? Или напротив? Одиночество? Одни страхи у вас получается одолеть,
А другие не отпускают вас до самой смерти. Pull the trigger! I'm the great Houdini! Ողջունում ենք սիրով բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա հեռուստաընկերությանը, ասում ենք, որ բացենյակն է, ձեզ համար աշխատում են Արփինեն և Էդգարը, և առեղծվածային է այսօր մեր եթերը, որովհետև անընդհատ խոսում ենք հնարքներից, մոգությունից, և այս դեպքում արդեն պետք է խոսենք մի քիչ մոգերի ընկերությունից կամ եղբայրությունից, այսինքն ոչ միայն նրանք անհատական կարող են իրենց ելույթները ունենալ շոուն հանդես, այլ նաև նրանք կազմակերպություն են, եղբայրություն են, ընկերություն են, որոնք համատեղ ելույթներ են կազմակերպում, որոնք գուցե թեյի սուրճ շուրջ հավաքվում են, զրուցում են, կիսում են իրենց գաղտնիքները և պարզապես մի ընտանիքի պես մի բան են կարծես դառնում։ Եվ այդ ընտանիքը մենք պետք է փաստենք, որ շատ լուրջ ընտանիք է, քանի որ հետևյալ բաժնում ներկայացնենք նաև մի քանի այլ փաստեր, դուք ևս կհամոզվեք, որ իսկապես շատ լուրջ մասնագիտություն է, շատ լուրջ գործունեություն են մարդիկ այնտեղ ծավալում, և մեզ ներկայանալով մեզ թվում է, որ այ իրենց օրը շատ ուրախ է անցնում, հնարքներ կատարելով կանցնիկ գնա, բայց փաստն այն է, որ անգամ սովորելը, եթե մարդիկ փորձում են սովորել մոգության հետ կապված այդ հնարքներ, դա նույնպես գաղտնի է կատարվում, քանի որ շատ հայտնի մոգեր չեն շտապում իրենց գաղտնիքներով կիսվել սկսնակի հետ, մոգությանը նվիրվելը սովորեցնում է լինել ինքնավստահ և ստեղծագործ, ինչպես նաև սովորեցնում է աշխատանքային էթիկային, որը կապված է մշտապես պրակտիկայով զբաղվելու հետ. Եվ քիչ առաջ մենք նշեցինք նաև, որ մոգությունը նաև արվեստի մի մաս է համարվում, և նրանք կարծում են, որ սովորել մոգություն դա նաև սովորել է արվեստին տիրապետել, արվեստը զգալ։ Եվ այսպիսով 1584 թվականին լույս է տեսել մի գիրք, որը որ սովորեցրել է մոգության հետ կապված շատ տարերական կանոնները, հետևյալ գիրքն է Ռեջինալդ Սքոթի «Կախարդանքի բացահայտումը», և դրանից հետո մինչև 19-րդ դարը ինչ-որ շատ չեն եղել գրքերը, հա, որ կսովորեցնեն մարդկանց, իսկ արդեն 20-րդ դարից սկսած բազմաթիվ գրքեր են լույս աշխարհ տեսել և լույս աշխարհ եկել, և մարդիկ կարող են այդ գրքերով, ինչպես քիչ առաջ նշեցի, շատ հասարակ տարեր սովորել, իսկ արդեն մեր ժամանակներում դեմ մենք չենք կարող այստեղ նաև ինտերնետի օգտակար գործնայությունը, այո, չասել, քանի որ հիմա ինտերնետով շատ բազմաթիվ տեսահոլովակներ կան, նյութեր կան, որոնք մենք դիտելով կամ կարդալով շատ-շատ հնարքների կարող ենք տիրապետել ինքնուրույն, այսինքն առանց սովորեցնելու։ Անշուշտ, ամեն դեպքում, ինչպես նշեցինք, գուցե հաճախ հենց համացանցային տեսահոլովակները խափանքի մեջ գցեն, Արփինե ջան, բայց եթե ինչ-որ մեկը լուրջ ուզում է զբաղվել, դրա համար գոյություն են ակումբներ, և հենց ակումբներում է, որ սովորեցնում են իսկական մոգությունը, բայց դուք պետք է այնտեղ, այսպես ասած, փորձություն հաղթարեք և ապացուցեք, որ դուք իրականում ուզում եք զբաղվել մոգությամբ, և ձեր ապագան տեսնում եք այդտեղ, այլապես նրանք ձեզ պարզապես չեն սովորեցնի, այսինքն ինչ-որ մեկը չի կարող պատահական փողոցից պարզապես հայտնվել ակումբում, և ասել ես ուզում եմ ինձ համար բացահայտեք, և ուզում ես էլ սովորել, այսինքն պետք է դու ապացուցեք, թեստերի միջոցով անցնեք, հարցերին պատասխանեք, և ապացուցեք, որ իսկապես ուզում եք դառնալ մոգ, և աշխարհում գոյություն են տարբեր կազմակերպություններ, ամենամեծը մոգերի միջազգային եղբայրությունն է, այն ունի ամենամեծ ամսագիր կապող օղակը, ամենահին կազմակերպությունը ամերիկայի ամերիկյան մոգերի հասարակությունն է, որտեղ Հուդինին անդամ էր, և անգամ Հուդինին, որը խոսեցին, նույնպես անդամ էր, այո, երկար տարիներ ղեկավարել է այդ կազմակերպությունը, որը պարունակում էր Եվրոպայում մոգական ամենամեծ գրադարանը։ Դավենպորտի մոգությունը աշխարհում ամենահին ընտանեկան կախարդական խանութն է, մոգական ամրոցը, որը գտնվում է Հոլիվուդում, համարվում է մոգական արվեստների ակադեմիայի տունը։ Ահա այստեղ այսպիսի լուրջ ակադեմիական, այո, անգամ ակադեմիական թանգարան կա, մարդիկ աշխատում են, զբաղվում են, մեզ պես բարավ չեն նստում։ Այո, իսկապես, բայց շատ հետաքրքիր գործունեություն են ծավալում, քանի որ իրենք հաստատ սիրում են իրենց գործը, որտեվ եթե չսիրեն, և այդ կարելի ասել գերբնական ուժը չլինի իրենց մեջ, թեկուզ հենց մարդկանց հիպնոսացնելը, հա, դա նույնպես կարող ենք մենք վերագրել որպես գերբնական ուժ, դա չլինի իրենց մեջ, չեն կարող այդ ամենի չանել, և այսպիսով զբաղվում են սիրելի գործով, մարդկանց ուրախացնում են, և ինչ է պետք դրանից ավել մարդուն, հա, երջանիկ սկալու համար։ Ես կարծում եմ դա շատ համահունչ է մեր արվեստի մարդկանց հետ, մենք էլ չէ, ինչ-որ ենք սիրում թատրոնը, և
հենց թատրոնում աշխատում ենք այն շատ սիրելու համար, որովհետև հենց այդ արդիական կապը կա հանդիսատեսի հետ, տալիս ես, առնում ես նրանց էմոցիաներ, մթնոլորտ կա, եւ կարծում եմ հենց նույն բանն է, ուղղակի նրանք ավելի շատ սիրում են խափել։ Իհարկե մի արվեստն էլ հենց ասում են մի ուրիշ բառով կարելի ասել, որ մեր արվեստն էլ էս խափկանքի հանդիսատեսին խափում են, որ ես այս մարդն եմ, ես այսինչ իրավիճակի մեջ եմ, պետք է այս անեմ, իսկ նրանք հենց ավելի ճակատային այդ նույն խափկանքը։ Ուղղակի ինձ թվում է, որ մոգության մեջ մի պլյուս եւս ավել է համեր արվեստից տարբերվող, որ նրանք շատ են հանդիսատեսին գրավում, այսինքն գործող անձ, գալիս է պա, որ հանդիսատեսին նրանք օգտագործում են որպես գործող անձ, ինտերակտիվ է ավելի շատ։ Այո, այսպիսով սիրելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ, մնացեք Ֆորտունա Մարզայինի եթերում, քանի որ հաջորդ բաժնում ձեզ ենք ներկայացնելու մոգության տեսակները, քանի որ գոյություն ունեն տեսակներ, գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես Արփինեն խոստացավ, մենք պետք է ներկայացնենք տարատեսակները մոգության, եւ դրանից առաջինը բեմական իլյուզիան է, այն հիմնականում լայնամասշտաբ հանդիսատեսի համար է, հիմնականում կատարում է թատրոններում մեծ թվով հանդիսատեսների համար։ Մոգության այս տեսակը հատկապես առանձնանում է լայնամասշտաբ հենարաններով, օկնականներով եւ երբեմն էկզոտիկ կենդանիներով, կարող են փիղ ընդդենք բեմ գալ եւ նրանց հետ կապված հնարքներ կատարվել։ Բեմական որոշ հայտնի իլյուզիոնիստներ Harry Blackstone, Sir Howard Thurston, Chang Ling Sun, David Copperfield, Lance Burton, Siegfried եւ Roye, Siegfried եւ Roye եւ Harry Blackstone կրտսերը։ Այո, երկրորդ տեսակը մագության հետ կապված սրահային մագություն է, որը կատարվում է եւ մեծ հանդիսատեսի համար եւ փոքր հանդիսատեսի համար։ Մագը գտնվում է նույն հարթության մեջ, ինչ որ հանդիսատեսն է, նրանք նստած են լինում աթոռներին կամ ընդհակառակահատակներին եւ մագը կատարում է իր գործունեությունը, սակայն որոշ մարդիկ համարում են սա նաև անհարգալից, նշանակելով, որ քննարկվող էֆեկտը հարմար չէ պրոֆեսիոնալ կատարման համար, այդ իսկ պատճառով սրահային տարբերակով են այն ներկայացնում։ Հարթակային մոգությունը կամ նաև կաբարե մոգությունը անվանում ստենդափ մոգություն կատարվում միջինից ավելի թվով հանդիսատեսի համար եւ կարող է տեղի ունենալ գիշերային ակումբներում կամ հումորային ակումբային մոգություն կարող է համարվել, այս ոչ ներառում հենակների հմուտ շարքում բիլիարդի գնդա, քարտե, աղավնիներ, նապաստակներ, անգամ նուպագածի մեջ հիշում ենք, չէ՞, որ այդ ուզում է հնարքային նուպագածի նապաստակի ակաժերի տեղը ուրիշ բան է դուրս գալիս։ Այո։ Եվ վերջ։ Ինչ է, պետք է ասեմ, որ այդ ոճի մոգերից են Ջեֆ Մակբրայնը, Փեն եւ Թելլերը, Դեյվիդ Էբբոթը, Չանինգ Պոլոկը, Բլեք Հերմանը, Ֆրեդ Կապսը։ Այո, եւ հաջորդ տեսակը միկրոմոգությունն է, կատարվում է հանդիսատեսի համար, որոնք կրկին շատ մոտ են գտնվում մոգին եւ առօրյական իրեր է օգտագործվում մոգը հնարքներ կատարելիս, քարտեր, մետաղադրամներ եւ էքստրոմ էֆեկտներ։ Կոչվում է նաեւ սեղանի մոգություն այն ժամանակ, երբ մասնավորապես կատարվում է երեկույթների ժամանակ, երբ այս տեսակի հայտնի մոգերից են Ռիկի Ջեյը, Մահդի Մուդինին եւ Լի Աշերը, Դայվերնոն Սլիդինին եւ Մաքս Մալինին։ Հաջորդը փախուստային մոգությունն է, այս իրավիճակում, այս դեպքում պետք է սահմանափակ տարածությունից դուրս գալ։ Ենթադրենք, հաճախ տեսնում ենք, որ արխիվի մեջից անհետանում է օկնականը կամ հենց մոգը, աճպարարը, եւ սա հենց այդ ժանրին է վերաբերում, հայտնի փախուստային մոգի համարվում Harry Houdini-ն։ Հաջորդ տեսակը գրպանահատ մոգերն են, որոնք մոգություն են կիրառում շփոթեցնելու միջոցով, այսինքն նրանք հիպնոսացնում են հանդիսատեսին եւ նրանց գրպանից գումար են կարողանում կորզել, եւ այն կատարվում է բեմի վրա, կաբարեային անձնական այլ իրեր են նաեւ տանում, փոքրիկ խմբի արջև է կատարվում, որը շատ մոտ է գտնվում մոգին եւ նույնիսկ մեկ դիտորդի համար կարող է կատարվել այս էֆեկտը։ Հայտնի գրպանահատ մոգերից են Ջեյմս Ֆրիդմենը, Դեյվիդ Ավադոնը, Բոբ Արնոն եւ Ապոլո Ռոբինսը։ Հաջորդը մենտալիզմն է, մենտալիզմը հանդիսատեսի մոտ այնպիսի տպավորություն է ստեղծում, մոգ այնպիսի տպավորություն է ստեղծում, որ ինքը կարող է կարդալ մտքեր կամ որոշ իրադարձություններ, որ կապված են տվյալ անձի հետ, դա կարող է լինել խմբակային տեսքով կամ կարող է լինել մեկ անձի համար, եւ հայտնի մենտալիստներն Ալեքսանդրը, Ալեքս Հելստրոմը, Դունինգերը, Կրեսկին, Դերեն Բրաունը, Ռիչ Ֆերգյուսոնը, Գայ Բավլին եւ Բանաչեկը։ Այո,
Մոգերը չեն մոռացել նաև երեխաներին, քանի որ հատուկ տեսակ կա երեխաների մոգություն, այսպես ասված, կատարվում է մասնավորապես ծննդյան տոների, նախադպրոցական տոների ժամանակ եւ արվում է երեխաներին այդ հնարքները ուրախացնելու նպատակով, եւ այսպիսով այս տեսակի մոգությունն իր բնույթով սովորաբար հումորային է եւ ներառում է հանդիսատեսի մասնակցությունը, ինչպես նաեւ կամավորական աջակցությունը։ Ես հիշում եմ, երբ մենք փոքրիկ էինք, մեր դպրոց եկել էին, այսպես ասված, մոգեր, եւ մենք ձեռքերը պահում էինք, նրանք ասում էին, հատուկ դիրքով պահում էինք, ինչ որ ասում էին, մենք դա պետք է ուշադիր լսեինք, եւ պետք է այդտեղից ինչ որ մեկի ձեռքերը կպներ եւ նա չկարողանար շարժվել, եւ այդպես էլ եղավ։ Մեր երեխաներից իսկապես մեկը, այո, կպել էր, նա չէր կարողանում ոչ մի կերպ ազատվել այդ ձեռքերից, հետո գիպնոսի միջոցով հետ բերեց այդ աղջիկան եւ ես շատ հաճախ կարեւոր է հավատի հանգամանք, ես հիշում եմ սպորտի պալատում, երբ որ դենսիանս այդպիսի սեանսներ էին անցկացնում, ասում էին տվյալ շարժումներ կարծեմ էլի, ումը կպավ այդպես եւ չկայացա փողի, թողնա գա դալի, գա բարձրանաբեմ, եւ հենց այդ դեպքից հետո էին շարունակում արդեն մնացած գործողությունները, ապստում այդ երեխան նախնական այո, տարբերակն է։ Սակայն դիտես հետաքրքիրը որն է, պատկերացնում ես, եթե այդպիսի բան գոյություն չունի, մոգը գիտի, որ այդպիսի բան չի լինում, սակայն երեխան այնպես է հավատում, որ կպնում է եւ մոգի տեսակ չլինի, իսկապես այս հնարքը ստացվել է ինձ մոտ։ Կան իհարկե նաեւ առցանց օնլայն մոգություններ, այս դեպքում համակարգիչը փոխարինում է մոգին եւ այնտեղ կարող են լինել քարտերով, իլյուզիաներով, տեսողական պատրանքներով, եւ այս դեպքում նույնպես սա մոգության տարատեսակ է համարվում։ Փողոցային մոգություն կա, այսպիսի տեսակ կա, փողոցային կատարումների տեսակ է համարվում, բեմական մոգության հարթակի եւ շատ մոտ մոգության խառնուրդն է, սովորաբար կատարվում է շրջանի մեջ հանդիսատեսի կողմից շրջափակված, ժամանակակից հայտնի փողոցային մոգերից են Ջեֆ Շերիդանը եւ Գատսոն։ Արտասովոր մոգություն, այստեղ կիրառվում են առեղծվածային, սարսափազդու երևակայական եւ նմանատիպ այլ թեմաներ, այն սովորաբար իրականացվում է հանդիսատեսի մոտ, սակայն որոշ կատարողներ այն ներկայացնում են բեմի վրա։ Ներկայացուցիչները Չարլզ Կամերոնը համարվում է արտասովոր մոգության կնքահայրը։ Կա նաև ցնցող մոգություն, այսպիսի տեսակ, մոգության տեսակ, որը ցնցում է հանդիսատեսին, այդ իսկ պատճառով հենց անվանումն էլ եկել է այդտեղից, ցնցող մոգության տեսակ, հիմնված է կրկեսային փոքր շոուների վրա, որոնց ընթացքում հանդիսատեսին էր ներկայացվում գերբնական ներկայացումներ։ Նմանատիպ մոգության էֆեկտներից են ածելի կուլ տալը, ձեռքի միջով ասեղ անցկացնելը, պարանոցի միջով լար անցկացնելը եւ այլն։ Այս է իսկապես շատ հետաքրքիր կլինի։ Նաև վերջինը կարծում շատ ավելի անմեղ մոգություն է, հումորային մոգություն, այն հիմնականում ստենդափ հումորային ոճի մեջ է անցկացվում, եւ նրա հայտնի ներկայացուցիչներ են Էդ Ալոնսոն, Պեներթելլերը եւ Լևենտը։ Այո, այս բաժնում էլ թերևս պատրաստել էինք այս կանը, հարգելի հեռուստադիտողներ, մնացեք բաց սենյակի եթերում, տեսնենք թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր եթերը, եւ այժմ պետք է խոսենք Դեյվիդ Կոպերֆիլդից, կարծում ենք չկա մեկը, որ ասած չլինի նրա մասին, հատկապես 90-ականներին կարծում շատ հայտնի էր Դեյվիդ Կոպերֆիլդը, եւ հաճախ հեռուստացույցով հետեւում էինք նրա հնարքներին, զմայլվում, զարմանում, չէ՞, դու էլ երիական դեպի ստեղծել։ Ես ձեր ժամանակներում, քանի որ շատ փոքր եմ եղել, ես հիմա օնլայն տարբերակով նոր հետեւում։ Բայց կոմանկության տարիներին հայտնի չի եղել կամ չէ՞ կարող։ Ոչ, ես փոքր եմ եղել։ Երևի ավելի շատ համացանցային մանկություններ ձեր։ Այո։ Իհարկե շատ հետաքրքիր հետևել, հատկապես տեսնել, թե ինչպես են դրանք մեծ ուղաթիռը կարող են անհետանալ, ասեմ, որ Դեյվիդ Կոպերֆիլդը իրականում նրա կեղծ անունն է, նրա իրական իսկական անունը Դեյվիդ Սեթկոտ գիրե ծնվել է 1956 թվականին սեպտեմբերի 16-ին Միացյալ Նահանգների Նյու Ջերսի նահանգի Մետաչեն քաղաքում, հրեաների ընտանիքում։ Դեյվիդի մայրը ապահովագրական գործակալ էր, իսկ հայրը Խայման Կոտկին հագուստի խանութի սեփականատեր էր։ Պետք է նշեմ, որ Դեյվիդ Կոպերֆիլդը բացառիկ հիշողություն ուներ, նա 4 տարեկանում լսելով Տորրան անգիր ասում է, դա իսկապես եզակի հիշողություն է, եւ նա 4 տարեկան էր արդեն, երբ որ իր պապիկը մի հնարք է ցույց տալիս խաղակարտով, եւ նա նույն վարքյանին կրկնում է նույն հնարքը, եւ 7 տարեկանում արդեն ցույց էր տալիս իր մտածած հնարքները ծխախոտով,
Դեվիդը 12 տարեկանում դարձավ պրոֆեսիոնալ իլյուզիոնիստ, միևնույն ժամանակ նա անդամագրվեց ամերիկյան մոգերի ընդհանրությանը եւ դարձավ խմբի ամենաերիտասարդը մասնակիցը 16 տարեկան։ 16 տարեկան Նյու Յորքի համալսարանում սովորեցնում էր լուսանողներին մոգություն։ Այդ ժամանակ նա վերցրեց իր մականունը Դեյվիդ Կոպերֆիլդ, շուտով Դեյվիդը թողեց համալսարան եւ սկսեց իլյուզիոնիստի աշխատանք փնտրել։ Այո, եւ կարելի է ասել եզակիներից, որ այդ տարիքում 12 տարեկանից սկսած արդեն այդ անդամագրության մեջ է մտնում եւ 16 տարեկանում էլ համալսարանում դասավանդում է։ Սա իսկապես ռեկորդային թիվ կարելի է համարել։ Եվ այսպիսով 1978 թվականին, երբ Դեվիդը 22 տարեկան էր, նրան հրավիրում են հեռուստատեսություն, այ այդտեղից էլ դուք հիշում եք, այդ ժամանակներից է սկսվել 78 թվականից, եւ որոշ ժամանակ հետո ստեղծվեցին ավելի հայտնի հնարքներ, որոնցից են չինական պատի միջով անցնել, ինչպես դու ասացիր, ինքնաթիռի անհետացումը, մեծ կիրճից թռչելը, հայտնի ալկատրասա բերդից փախուստը եւ բացի կիրճը այլ թռիչքներ եւս նա կատարել է, եւ այսպիսով 11 անգամ նա Գինեսի գրքում է գրվել, ռեկորդների գրքում, քանի որ կատարել է հնարքներ, որոնք մարդկային ուժերից վեր են համարվել։ Տարբեր ֆիզիկոսներ, մաթեմատիկոսներ փորձում են այժմ եւս բացահայտել Կոպերֆիլդի այդ գաղտնիքները, սակայն նրանց մոտ չի ստացվում։ Մի այդ կարծիքով դրանք ընդհանրապես խապկանքներ են, ենթադրենք բանտից փախուստը ընդհանրապես ինչ որ բան դրում բանտապահի գրպանը եւ փախուստ ապահովված է։ Չեմ կարծում, քանի որ այդ տարբերակը նամին անցնի, դա պարզապես աննա։ Էդգար, չեմ կարծում, քանի որ եթե այդ տարբերակը լիներ, հաստատ առաջինը նրանց մտքով անցած կլիներ։ Չէ, եւ շատ հեշտությամբ կբացահայտեին, ինչևիցե շատ քիչ հնարքներ են, որ Կոպերֆիլդից կարողացել են բացահայտել, եւ իսկապես այդ շատ հայտնի մաթեմատիկոսներին եւ ֆիզիկոսներին արդեն նրանց է հետաքրքիր, թե այս ինչպես է կատարվում, Կոպերֆիլդը ինչպես է անում, եւ հետաքրքիրն այն է, որ Կոպերֆիլդը նաեւ իր այս աճպարարական հնարքները տեղափոխել է նաեւ բիզնեսի աշխարհ։ Նյու Յորքում նա ունի ռեստորան, որտեղ ոչ ոք մարդկանց առերես չի հարցնում, թե նրանք ինչ են պատվիրում, մթությունից ձայն է լսվում, թե դուք ինչ եք պատվիրում, մարդիկ ասում են, եւ այնպիսի տպավորություն է, որ ուտեստները երկնքից են իջնում, այսինքն անտեսանելի ինչ որ մեկը ուտեստները վերում է, շատ հետաքրքիր, ինձ թվում է ուղակի հետաքրքրության համար մարդիկ անընդհատ կգնան այդ ռեստորանը, եւ այսպիսով Կոպերֆիլդը նաեւ բիզնեսմեն է դարձել։ Մի փոքր ակնարկ նրա անձնական կյանքից, Կոպերֆիլդը չի ցուցադրել իր կյանքը, հայտնի է միայն երկու վեբ, առաջինը կլաուդ Դիա Շիֆերի հետ, 1900 Սիրավեբ, այսպես ասած ոչ թե վեբ Սիրավեբ, 1993 թվականին նրանք ամուսնացան, իսկ 99 թվականին բաժանվեցին, երկրորդը Ամբրե Ֆրիսկի հետ է եղել նրա Սիրավեբը, երկու աղջիկները եղել են ֆոտոմոդելներ, զույգը նորից բաժանվել է։ 2011 թվականի օգոստոսին տեղեկություն տարածվեց այն մասին, որ 2010 թվականին Դեյվիդ Կոպերֆիլդը եւ 26 տարեկան նրա ընկերուհին մոդել Կլոե Գոսելենը աղջիկ են ունեցել, աղջկա անունը Սկայը։ Փաստորեն Դեյվիդ Կոպերֆիլդը միայն մոդելների է սիրահարում։ Այո։ Ահա։ Փաստորեն։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, տվյալ տեղեկությունն էլ Դեյվիդ Կոպերֆիլդի մասին հուսանք սա եւս ձեզ հետաքրքրեց։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, մնում եք Ֆորտունա Մարզայինի հետ, քանի որ շարժվում ենք առաջ եւ առաջիկայում մեր այսօրվա եթերաժամի վերջին բաժինն է։ Եվ վերջ-վերջով մենք նաեւ ունենք հայ աճպարար, կխոսենք հենց հայ աճպարարից։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես խոստացանք, պետք է խոսենք հայ աճպարարից, դերասան, աճպարար, ձեռնացու Համայակ Հակոբյանից, այո, շատերիդ հայտնի է այս անունը, նա ծնվել է 1956 թվականի դեկտեմբերի 1-ին Մոսկվայում, հայտնի նույնպես աճպարարի ընտանիքում, նրա հայրը աճպարար էր, իսկ մայրը այդ աճպարական խմբի օգնականների խմբում էր, բայց հետո արդեն հանդես եկավ որպես օպերայի երգչուհի եւ հաջողվեց իր գործում, եւ երկար ժամանակ Համայակ Հակոբյանը մտածում էր որտեղ պետք է իրեն դրսևորի, եւ նա երբեմն նաեւ մտածում էր որ կարող է նկարիչ դառնալ, բայց ամեն դեպքում աշխարհությունը հաղթեց եւ նա ընդունվում է Գերգեսյան եւ Էստրադային արվեստի պետական ուսումնարանում, այստեղ շատ կարեւոր էր
մարզական վիճակը եւ անբաժանելի անխակտելի մաս էր կազմում մարզումները եւ նա կարելի ասել ուժեղագույններից էր այդ խմբում, բայց պատական իմնասածքի պատճառով նա չի կարողանում շարունակել ուսումը եւ թողնում է եւ ընդունվում է ամենահեղինակավոր թատերական ինստիտուտներից մեկը գիտիսը եւ այնտեղ նույնպես վարպետանում է իր գործում եւ անգամ սկսում է նկարվել փոքրիկ ֆիլմերում, որոնք իհարկե այդքան լուրջ հաջողություն չեն բերում նրա կյանքում, բայց հարթակ են դառնում հետագա նրա հաջողությունների համար։ Իր առաջին դերը կինոյում Հմայք Հակոբյանը սկսել է ստանալ դերերս 70-ական թվականների կեսերին, այդ ընթացքում նա խաղացել է աճպարների, երգիչների եւ գանգստերների փոքրիկ էպիզոդիկ դերեր։ 1980-ական թվականներին նա մեծ դեր է ստանում Խեղճ Սաշա ֆիլմում եւ նաեւ արդեն հեռուստաընկերության հետ է համագործակցություն սկսում եւ դառնում է համահաղորդավար առավոտյան փոստարկղ հաղորդման ժամանակ եւ նաեւ արդեն հրավերներ է ստանում մյուս հեռուստաընկերություններից։ 80-ականներից սկսելին Հմայք Հակոբյանը բավականին նշանակալի դեր է ստանում Բուդուլայի վերադարձը սերիալում, բացի այդ Հակոբյանը նկարահանվում է Արևելյան, Ատամնաբույժ եւ այլ ֆիլմերում։ Այդ ընթացքում նա արդեն բավականին ճանաչված էր, բայց 90-ականներից սկսելին Հմայք Հակոբյանը արդեն կատարում իր կարևորային կարևոր կինոդերը, այդ ընթացքում հայտնի աճպարը խաղում է Օրենքով գողը 1988 թվականին, բնավորությամբ անհամապատասխան 89 թվական, կատաղած ավտոբուս 90 թվական, Վարպետը եւ Մարգարիտան 94 թվական եւ գողը 1994 թվականի այս ֆիլմերում։ Ահա, կինոյում նկարահանվելուն զուգընթաց Հմայք Հակոբյանը նաեւ հյուրախաղերով է հանդես գալիս ԱՊՀ երկրներում եւ այսպիսով արժանանում է Ռուսաստանի վաստակավոր արտիստի ոչման եւ ճանաչում աճպարարների միջազգային ասոցիացիայի կողմից 1996-ից 2001 թվականներին Հմայք Հակոբյանը նաեւ հանդես է գալիս հաղորդաշարում, բարգիշեր երեխաներ հաղորդաշարում եւ իր հնարքներով ուրախացնում է մանուկներին։ Վերջին տարիներին Հմայք Հակոբյանը զբաղվում է տարատեսակ նախագծերով, որպես ռեժիսոր ներկայանել է 1 մանկական ֆիլմ, նա նաեւ հաջողությամբ հանդես է գալիս որպես գրող, հրապարակելով գրքեր եւ տվյալ գրքերում իր հնարքների բացահայտումներն է տալիս։ Նաև աճպարարն ունեցել է 3 անհաջող ամուսնություն, որոնց մասին նա շատ վարպետորեն թաքցնում է միայն կատեղեկություն, որ նա ունի 1 որդի եւ նա ապրում եւ սովորում է ԱՄՆ-ում։ Մեր հայրենակից աճպարարը պատմել է թերթերից մեկին, որ ունեցել է հանդիպում Լիբիայի նախկին առաջնորդ Մուամար Քադաֆիի համար եւ վերջինս ինչպես է արձագանքել, ասում է, որ նա շատ զարմանքով էր նայում իր ելույթները եւ վերջում նաեւ հետեւյալ խոսքն է ասել, որ եթե իմանայի թե նա ինչ մարդ է նման, ռիսկի չէի դիմել, այսպես է նկարագրել Հմայք Հակոբյանը եւ շատ լավ հանդիպում է եղել նաև Լոս Անջելեսում, երբ նա փաստում է, որ նրան է մոտեցել Մայքլ Ջեքսոնը, սկզբից նրան թվացել է, որ դա ուղղակի նրան նմանակն է, սակայն հետագայում նրանք կրկին հանդիպել են եւ Մայքլ Ջեքսոնը հավաստել է, որ ոչ ինքն է եղել, որ մոտեցել է Հմայք Հակոբյանին, մեր հայրենակցին, եւ ասել է շատ քաջալերով խոսքեր եւ նրա արվեստը իսկապես ընդունել է։ Նախագահների եւ թակավորական ընտանիքների համար է նա շատ ելույթներ ունեցել եւ 65 երկրներում է եղել Հմայք Հակոբյանը եւ այսպիսով մեր հայրենակիցն է, որ ավելի շատ ստեղծագործել է Ռուսաստանում, սակայն միության անդամ է դարձել աճպարարների եւ նրա մասին այսօր մենք խոսում ենք եւ նա մեզ համար հպարտություն է։ Այո։ Այսօրվա համարն էլ սիրելի հեռուստադիտողներ, նախապատրաստել էինք այսքան, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, յուրաքանչյուր աշխատանքային օր միացեք եւ բացենյակից ձեզ կասեն բարի լույս եւ բարի առավոտ։ Եթե ստիպված լինենք աճպարություններ եւ հանդությունները մեր օգտագործելու այդ հարցում, թող որ այն չլինի մեր սխալները կոչելու համար, այլ կարողանանք բացի բաց դեմ առնել մեր սխալներին եւ թող որ միայն եթե աճպարություն անենք, ապա այն դիմացին ուրախություն եւ զվարճություն պարգեւելու համար։ Եղեք ուրախ եւ երջանիկ եւ մնացեք Ֆորտունա մարզանի հետ միասին։